Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Ագրարագյուղացիական միավորում ՀԿ-ի նախագահ, հայտնի գյուղատնտես Հրաչ Բերբերյանին։ Բարև ձեզ, պարոն Բերբերյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Մենք էլ ենք շնորհակալ ուշադրության համար։ Պարոն Բերբերյան, անդրադառնանք մեր գյուղատնտեսությանը, եթե իհարկե գյուղատնտեսություն կա։ Ինչ իրավիճակում է այսօր հայաստանյան գյուղատնտեսությունը առհասարակ։ Եկեք համատենք անցյալ տարվա և այս տարվա վիճակի հետ։ Այսօր գյուղացին ունի 3 լուրջ խնդիր։ Անցյալ տարվա այդ խնդիրը կար, այս տարի շարունակում է բռնկման, ուրեմն ջրի սակավությունը։ Տեսնենք այս տարի ջրային կոմիտեն ինչ միջոցներ ձեռք կառնի, բայց եւ ունենք 3-րդ խնդիրը, որ չէ, Սևանալիճը անցյալ տարվա համար մասնագետների հայտարարությամբ մոտ 16 սանտիմը պակասել է։ Նա լուրջ ահազանգ է, այսինքն մեկ տարում այնքան են վերցրել անցյալ տարի ջրը, կարծում եմ, որ այդ ջուրը այդքան պետք չէր վերցնել, որովհետև այստեղ էլի խրախուսվում է, կարծես թե համոզված չեմ, բայց այստեղ կա բանականություն, հա, որ հիմնականում հեկերի համար է ջուրը վերցվում, և այդ հեկերի բիզնեսը այսպես թե այնպես խփում է ինչպես Հայաստանի էկոլոգիային, և այնպես էլ գյուղատնտեսությանը։ Եվ պատակա չէր, որ անցյալ տարի այն ջրերը, որ պետք է կուտակվեին հատկապես Շիրակի գոտում, այդ ջրամբարներում, ուրեմն տարին 12-ից հոսում էր դեպի ուրեմն Ախուրյանի ջրամբարը, այնտեղից էլ Թուրքիա։ Այդ հեկերը տեղ աշխատում էին։ Այնպես որ այստեղ կարծում եմ, որ կա լուրջ կոռուպցիա, ճիշտ է, պարոն Փաշինյանը հենց առաջի տարին փորձեց բացահայտել, դա և բացահայտվեց, կարծես թե շուրջ 150 հեկերի մասին էին խոսում, որ խախտել են նորմատիվները, այսինքն ավելի շատ ջուր էին վերցրել, քան թե իրենց ուրեմն պայմանագրով հատկացվել էր։ Եվ երկրորդը միայն մնում է զարգացած մեր կառավարության վրա, որ այդ ջրամբարները կառուցվել են գյուղատնտեսության համար, գյուղացու համար, ոչ թե հեկերի համար։ Եվ այսօր խթանել մի քանի տասնյակ գործարարների և 200-300 000 գյուղացու մնաց տալ, իսկ ես պատասխանատու հայտարարություն եմ անում, որ անցյալ տարի Շիրակի գոտում արհեստական երաշտ էր, և դրա համար պետք է դատվեր և նախարարը, և ուրեմն մարզպետը, և շատ մարդիկ, որտեղ ջուրը վաճառվել էր, դու գնաս Տուգեն։ Մենք ունեցանք արդյունքում 40% բերքի կորուստ։ 40% բերքի կորուստն է, ով դա միլիարդավոր դրամներ է, ով պետք է պատասխանի։ Մեր հաշվարկներով խոսքը գնում է շուրջ 150 միլիոն դոլարի մասին։ Դա կաղամն է եղել, դա կարտոֆիլն է եղել, ծառեր կա, որ չորացել են, ծորենի լուրջ բերք են կորցրել, գարու լուրջ բերք են, ով է պատասխան տալու դրա համար։ Ինչ է, որ մի քանի հեկի, ուրեմն, գործարաններ պետք է մտեին ջրային կոմիտեի կամ նրանց էլ բարձր, հա, տարածքային կար, ղեկավարությանը լեզու գտնեին։ Այո, ասում լեզու ենք թե, և անսահմանը փակ ջուր են վերցրել։ Ոնց կարար կարփի ջրամբարը շատ կներեք 18 միլիոնի փոխարեն մայիս ամսին 4 միլիոն լիներ, որից 2 միլիոն է տիղներ, այսինքն ջուր չկար։ Այսինքն համակարգված կողմից։ Եվ այդ օրը, որ ես այնտեղ էի, մայիսի 28-ներ, դեռ այդ հեկերից մեկը տեսավոր աշխատում է։ Այսինքն մինիմալն էր մնացել, դեռ հեկերը աշխատում էին։ Բայց ջրային կոմիտեն, տարածքային կառավարություն, ինչով էի զբաղված։ Ու պատահական է, պարոն։ Ո՞ւմ ջրաղացին էին ջուր լցնում։ Թուրքերի։ Դեռ չի կարելի, չէ՞։ Աստված լավ խոսք ունի, Աստված կմիս քո ծառը ջրի, հետո հարևանի։ Գոնե այդ ավետարանով շարժվի էին, որ առաջինը քո ծառը պետք է ջրես։ Այսինքն համակարգված կոռուպցիոն սխեմա է գործում։ Գիտեք ինչ, այստեղ ես չեմ ուզում պատասխանատու հայտարարել, դրա համար հատուկ կառույցներ կան, որ պետք է բացահայտեն, և եթե մեր գյուղատնտեսությունը Շիրակի գոտում 40% բերքի վնաս են տվել, իսկ դա արհեստական երաշտ է, շեշտում է, որտեղ այնքան տեղումներ ենք ունեցել, և ուրեմն ձյան շերտ։ Այս տարի էլ լավ է ձյան շերտը, բայց չի, Շիրակի գոտում, բայց չի։ Համենայն դեպս կարծում եմ, որ
Վարգամ մետ կարույսները պետք է զբաղվեին դրանով։ Իսկ պատահական էր, պարոն Բերբերյան, որ ձմռան շրջանում Սևանի ջրի մակերևույթը 13 սանտիմետրով իջել է։ Դե ասեցի, չէ, ինչ որ էլի սկսեցին ես վերջերս մի մասնակետ ասես, որ տակի ջուրը գնում, ինչ որ հեքիաթներ սկսեցին, հա, բանը մաղ է տակը, հա, ջուրը փախ։ Այդ մինչ հիմա չէր փախտում, հիմա սկսեց փախտել։ Ոչ, հեքիրը, այդքա բան, գնացեք հեքերի տերերը գտեք։ Պարոն Բերբերյան, եվ ով է իրենց հովանավորել։ Վերջ։ Պարոն Բերբերյան, բացի ոռոգման ջրի խնդրից, այլ ինչ խնդիրների առաջ են այսօր կանգնած ցուցակները։ Այսօր արդի խնդիրներին ասեմ, որ անցյալ տարվա համար վարարտանյութի գներ աճել են մոտ 300%-ով, այսինքն 6,500-ի փոխարեն, 7,000-ի փոխարեն, այսօր 17-20,000 է։ Մի պարկի մասին է խոսքը։ Եթե գյուղացին, ասենք թե մի հեկտարի հաշվարկով տարբեր կուլտուրաների համար օգտագործում է 300-ից մինչև 600 կիլոգրամ պարարտանյութ, դե հաշվեք, տեսեք, ինչ ծասերի տակ մտում գյուղացին։ Իսկ ինչով է պայմանավորված պարարտանյութերի բարձրացումը։ Գիտեք, այստեղ մեր իշխանություններին պետք չի մեղադրել, կարելի է մեղադրել մի բանով, որ հեռատես չեն եղել։ Այսինքն մասնակցել չէ։ Այսինքն միջազգային գների հետ։ Դե ուրեմն բնական գազի թանկացումը շուկան դերից դրա, որտեղ պարարտանյութը դա արտադրության հումքը դա այս բնական գազն է։ Իզոր չեն ասում, ամոնիակային սիլիտրա։ Այնպես որ բնական գազն է, որը որ թանկարարից բնականաբար պարարտանյութը պետք է թանկարար։ Խոսքը վերաբերում է ազոտ վարունակող պարարտանյութերին, ազոտական, հա։ Եվ բնականաբար, բայց մենք չէ որ դրա մասին արդեն աշնանը գիտեինք։ Եվ դեռ կարելի էր կես գնով այդ պարարտանյութը ձեռք բերել։ Դեռ այսօր էլ կառավարությունը քայլ չի անում, որը սուբսիդավորի դա։ Որտեղ կասենք, թե հաջորդ տարի կաղակները իջնի։ Հեստեկուս Ռուսաստանի դաշնությունում, հեստեկուս այս ինբարգոյի սահմաններում կարող է այդ պարարտանյութը կոպեկներ դառնալ։ Բայց այս տարի մենք լուրջ բերք կկործանանք։ Այսինքն կառավարությունը նպատակը նա չի, որ ուրեմն ասի, այսքան 50% զայն եմ հավաքեն, չեմ արել, պետք է բոլորը։ Չէ, դու պետք է աշխատես, դու չեք աշխատում։ Հիմնական պարարտանյութերը այսօր մեր տնտեսությունը պահելու համար անմիջապես պետք է սուբսիդավորվեր, ոչ թե բանկերը։ Հիմա բան են արում, ուրեմն մրցույթը էկոնոմիկայի նախարարությունը, ինչքան ես հասկացա, թույլատրությունը տալի, ով պարարտանյութ պետք է կոտայի է տալի, չեմ հասկացել, ճիշտ ասած, բայց ինչ որ գրանցումներ անում։ Դուք ինչ կապ ունեք ազատ շուկայական հարաբերությունների հետ։ Եթե շուկան ազատով կներկրի, գինեք թելադրի, մաչելի գին կլինի, նայել կհաղթի շուկայում։ Այսինքն էլի չի լավնեք է քիթը խոթում է մասնավորի գործերի մեջ, եթե ցա կներկրեն կբերեն, դուք ինչի համար եք։ Դուք դրա համար եք, որ մտեք կառավարությունը, այս սուբսիդավորումն հարց է լուծեք, որը չեք անում։ Այսինքն դուք ձեր տեղում չեք, դուք էկոնոմիկայով եք զբաղված, գյուղատնտեսությամբ չեք զբաղվում։ Եվ այսօր արդեն մտնում եք մարտի 1-ը, հա, իրեն։ Բա հեսա 15 օրից ուրեմն սածիրը կհանեն դաշտի, ինչ եք անելու։ Ոռոգման համակարգը պատրաստ է, որ այսօր ոռոգումը սկսի։ Պարարտանյութի և վերջապես ամենախայտառակ բանը դիզվառելիքը։ Այդ ոնց դառավ անցյալ տարվա 300-ի փոխարեն, այս տարի 500-520 դրամ։ Այսինքն խոսքը գնում է 35% թանկացման մասին։ Այսինքն մի քանի հոգի լավ կառավարությունում, լավ հարաբերություններ ունեն ներկրողների հետ, և չեն պատժում դրանց։ Այսինքն հնարավոր էր կանխել պարարտանյութի այս ծախսը։ Իհարկե, եթե մի կաշունը պետք է արդեն պայեսերում գոնե մի 20,000 տոննա, մեր պահանջարկը այսօր 50,000 տոննա է, մի քիչ պակաս երևի, գոնե 20,000 այդ ռեզերվային, հա, ասեք, այդ մեր ստրատեգիական պետք է ունենանք, որը չեն արել։ Պարոն Բերբերյան, դրանով է արդյոք պայմանավորված, որ այսօր գյուղատնտեսական ապրանքների շշտակի գնի աճուն ենք, օրինակ կարտոֆիլը, որ մենք ենք մեր մոտ։ Չէ, կարտոֆիլի պատմությունը այնտեղ ուրիշ է։ Ինչով է պայմանավորված։ Քանի որ մենք կարտոֆիլագործ ֆերմերների հետ
լուրջ աշխատանք ենք տանում մեր կառույցը, այնտեղ խնդիրը ուրիշ է։ Կարտոֆիլի գները բարձրացան մեծ պահանջարկի պայմաններում։ Այսինքն մեզ մոտ 2-3 տարի ցանկագին մենք 33,000 հեկտար կարտոֆիլ ունենք Հայաստանում։ Այսօր եթե 18-20 լինի, լավ է։ Այսինքն ամեն տարի պակասեց, որտեղ արտահանում չէր կազմակերպում, այս տարի վերջապես արտահանումը եղավ։ Խոսքը գնում է, այստեղ կառավարությունը ոչ մի գործ ունի, դա մասնավոր սեկտորի աշխատանքն է, մեր աշխատանքն է, ասենք, թե որ 40,000 տոննա կարտոֆիլ ենք արտահանել, այդտեղ և Ադրբեջան։ Այսինքն ոչ թե Ադրբեջան ուղղակի, այլ գնացել է Վրաստան, այնտեղից ադրբեջանցիք տարել են։ Այսինքն հայկական կարտոֆիլ իրացում են նաև Ադրբեջան։ Բայց հիմնականը ռուսական շուկան է եղել, որը լավ գին առաջարկել, ինչից է դա եկել։ Դա եկել է մի կողմից Եգիպտոսում, Պարսկաստանում վատ բերք լինելու պատճառով, Պակիստանում, ուրեմն Աղվանստանում երաշտի պատճառով, և կարծում եմ, որ այս տարի Ռուսաստանում երաշտի պատճառով, և կարծում եմ այս տարի շարքից դուրս եկավ և Ուկրաինա, որը որ այս տարի գյուղատնտեսական աշխատանքները կձախողի։ Այսինքն հաջորդ տարի, իսկ կարտոֆիլը դա երկրորդ հացն է, մենք շուկայում մեծ պահանջարկ ունենանք։ Այնպես է կարտոֆիլի գները ճիշտ է։ Փաստորեն մենք արտահանում ենք, բայց ներքին շուկայի համար բարձր գներ ենք առաջարկում։ Զարմանում եմ մեր ազգաբնակության վրա, երբ որ ծորերին հացի հա 1 կիլոգրամին, որտեղ ծորենը ուրիշ գինը, հացը արդեն այնտեղ խոնավությունը ավելանում եւ այլն եւ այլն, մեր ժողովուրդը պատրաստ է վճարել 500 դրամ, բայց կարտոֆիլին չի ուզում 500 դրամ վճարել, որը երկրորդ հացն է։ Դե պետք է համարժեք ունենա այդ երկրորդը։ Չէ, այստեղ հոգեբանական բան է, որտեղ դարերով մենք այս վերջի 10-15 տարի աշխատել ենք միշտ այդ գները պահպանել, հա, և եթե այդ պահանջարկը չլներ Ռուսաստանի, իհարկե ելի ցածր կլներ։ Բայց այդ պահանջարկը այս տարի էլ ունի։ Իսկ հիմնականում ինչ գնով մենք ուրիշ ծրագիր ենք անում, ցանկատարածները գոնե 1000 հեկտարով ավելացնենք, որ հաջորդ տարի արտահանումները չազդի ներքին շուկայի գների վրա։ Ինչ գնով է արտահանվում դուրս հիմնականում։ Ռուսաստանի դաշտություն արտահանում են եւ Վրաստան շուրջ, եթե չեմ սխալվում, $500-ից տվա մեծածախ գները։ 500 ամենը դոլարի սահմաններում են տոննան։ Իսկ դա շատ լավ գին է, էլի մեր։ Եվ արդյունքում ինչ ունեցանք, ասեմ, հետո ասեմ, որ ուրախալի լուրը, որ այն ֆերմերը, որոնք որ կարողացան լավ բերք ունենալ, այս շիրակի ֆերմերները քիչ բերք ունեցան, թե չէ շատ շահույթ կունենան։ Այդ արհեստական երաշտի։ Այո, իհարկե, իհարկե։ Եվ ուրեմն նրանք այսօր այդ այն ֆերմերները, որոնք հաջողակ դուրս եկան, ասել, որ այս տարի վարկի կարիք չունեն։ Այսինքն իրանք եւ սերմացու ձեռք կբերեն եւ բանը։ Այսինքն Գեղարքունիքի հատվածը նկատի։ Այնտեղ, այնտեղ էլ ֆերմերներ ունենք, որ մարդիկ շահույթ են լավ ստացել մեր միավորման անդամներն են։ Եվ այսօր էս մարդիկ եւ սերմացուի դոր ձեռք բերման համար գումար ունեն եւ բարը տեկուս տանգա։ Այսինքն եթե մենք ֆերմերի համար այն պայմաններն ենք ստեղծում, որ ֆերմերը հասկանա, որ իր շահույթով ինքը կարող է ոտքի կանգնել, այդ վարկավը ճիշտ է, ընդհանրապես գյուղատնտեսությունը միշտ էլ ամբողջ աշխարհում ընդունված է վարկավորել, հա, 100%-ով։ Բայց եւ այդ գյուղացիները եւ կարող են գումարել աշխատել։ Որը որ, ուրեմն, տեսեք, գյուղացու անվանտակ կարծես թե վարկ է, դա հատկացում գյուղացուն, ուրեմն նոր նորություն, ասեմ, թող խայտառակ լինեն։ Ուրեմն բանկերը հիմա սկսել են պահանջել, այդ գնա ապահովագրվի, տեսեք ինչ մարազմի ենք հասել, նոր կգաս վարկ կտամ։ Այսինքն մեկը մյուսի բիզնես է խթանում, հա։ Պատտեսական ապահովագրության։ Հա, հա, հա։ Եթե մարդը չի ուզում ապահովագրել, դու պարտավոր, բայց սուբսիդավորած վարկ ես ստացել, այ գետինը մտնեք, այ տականքներ, դու քո ֆունկցիան կատարի, դու ինչ գործոր ես ապահովագրության հետ։ Այսինքն ինչ ուզում են սարքեն պարտադիր, այդ մարդը չի ուզում աշխատել, որտեղ այս տարվա ֆերմերներից, այս տարվա ֆերմերներից, այս Վարդենիսում, Սոտ գյուղում մի մեծ խոշոր ֆերմեր, որը 30 հեկտար ծորեն էր ցանել եւ գնահատել է, որ 70% պետք է կարկուտներ խփել եւ պետք է գումարը ստանա, 30% է տվել։ Այսինքն դա ապահովագրական գործակալություններն էլ
ինչ որ կասկածել եւ դրանք էլ վերահսկել, վերահսկել։ Ինչ ուզում գյուղացու գլխին անում են։ Քանի անգամ ասեցի, բարև վարչապետ, քեզ քիչ գյուղատնտեսական խորհուրդ ստացի։ Նախարարությունը ով որ փակեց, գլուխը պատովը տվեց։ Բայց հիմա գոնե մի կառույց ունի, որ դուք տեղական եք գյուղում ինչ է կատարվում։ Կամ այդ որոշվել բանկիրն ով է, որ պետք է գյուղացի թելադրի։ Ինչ անի։ Այդ ախար այդ բանկտել շատ լավ գիտենք ոնց է ստեղծվել, գյուղացու գումարներով է ստեղծել գողացած։ Այսինքն պարոն Բերբերյան, այս գյուղացը գոնե դերդել այդ վերենգիք։ Միչև ապահովագրված չլինի։ Ինչպես։ Հա, պահանջում են, ասում են գնա ապահովագրի, օրինակը բերեմ ազատանում մի ֆերմերի, 30, չէ, 20 միլիոն, 25 միլիոնի չա վարկ էր ուզում վերցնել 5%-անոց, էլի ցածր չէ։ 3.5 միլիոն ապահովագրական գործակալություն էր ուզում։ Դե չի կուզում։ Այսքան ամենտեղ է, բանը, գիտեք, ոնց որ փողոցում գնաս, գրպան, պետական գրպան մտողները շարված են։ Իսպան Բերբերյան, խնձորի գինը ինչով է պայմանավորված։ Ապահովագրությունը ես գիտեմ շատ կարևոր բան է։ Եվ Միացյալ Նահանգներում, եւ Եվրոպայում, բայց դրանք աշխատում են ֆերմերի համար, ոչ թե ֆերմերի դեմ։ Այո, պետք է ստեղծենք այդ ապահովագրությունը, բայց ոչ թե մի չինովնիկ բերենք դնենք, որը թքած ունենա պետական գումարի վրա, ժողովրդի վրա։ Ես իմ բանել, լճի ափից մեկին քթե բերել են, ինչ աշխատել միջև այդ պարճ, օրինակի համար եմ ասում, կոնկրետ այսօրվա ղեկավարության համար չեմ ասում։ Լճի ափում կանգնած է եղել երևանյան լճի, բերել են ստեղ, դրել են աշխատում է մարդը, ժողովրդին ցուցումներ է տալի, ասում է վարկի համար այս թղթերը բեր, մի արդեն հոգտեցրիք չէ։ Անունով ուզում եք թուրքական այդ արտադրանքի դեմ նարդեք։ Որտեղից արդեք, որ այսօր Թուրքիայի ձմեռային լոլիկտը վարակը ինքնարժեքը մեզից 70% էժան է։ Որտեղ մենք ջերմացումով ենք աճացնում դա։ Իսկ Հայաստանից բացի կարտոֆիլից էլ ինչ գյուղատնտեսական ապրանքներ են դեպի Թուրքիա, Ադրբեջան։ Դա ստաբիլ է։ Ադրբեջան չեմ կարող ասել, ուղղակի կարտոֆիլը ինֆորմացիան է։ Այդ վրացի գնորդներն էին պատմում, որ հենց սահմանից անում են, այնտեղից գալիս են մեքենայից մեքենա, ցույց են տալու, որ վրացական արտադրանք է։ Հա, դե մեզ մոտ էլ, եթե հիշում եք, խնձոր հայտնվեց, հա, մի քանի տարի առաջ, հետո իմացանք այդ։ Իդեպ խնձորի գները, պարոն Բերբերյան, խնձորի գներն էլ… Դե այս տարի բերքը լավ է եղել։ Բայց… Այդպես… Շարունակ թանկանում։ Հա, բայց պայուսներում էլ այսօր դիքը խնձորում ենք։ Այս տարի խնձորի խնդիր չկա։ Իսկ այդ աղմով այդ գնային քաղաքականությունով պետք է վերահսկի։ Մենք գիտենք ինչ, եթե մենք ճիշտ տեսեք, այսօր քաղաքապետարանը հայտարարեց, այ այդ փողոցային առևտուրը պետք է վերջացնեն, լոլո խոսում են, էլի, հա, ինչ առևտուրը վերացնեն։ Իսկ դուք քաղաքապետարան, դուք պայման ստեղծել եք, որ գյուղացին գա, այդ Երևանի շուկաները ինչ եղան։ Այո, գյուղատնտեսական խոշուկաների մասին է խոսքը, որ աջուձախ վաճառեցիք, հա, սուտ գործարարների վրա, կամ եսի ոնց եղավ, ոնց դարավ անցավ դրան ձեռքը, հա, հետ շուկաները, այդ գնտես այդ գյուղատնտեսական շուկաները, այդ ոնց դարան սուպերմարկետներ, բանը, մեծածախ առևտրի կենտրոններ, Ու Երևան քաղաքում մոտ 20-ը շուկա կար գյուղմթերքի։ Բամբ ոչնչացրեց։ Հրաժ Բերբերյանը։ Հիսը մնացել է երկու շուկայի, մեկը կիսատա կոմիտասին է։ Հա։ Մեկը բանն է, Տաշիրի շարունակությունը այնտեղ ոսի։ Գոմի շուկան, հա, դա է մնացել։ Կոնկրետ ձեր կազմակերպությունը, պարոն Բերբերյան, ինչ լուծումներ է առաջարկում եւ արդյոք այդ լուծումները, այդ առաջարկները ներկայացվել են Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ քաղաքապետարանի մի քանի տարի առաջ ներկայացրեցինք այդ մեծածախ շուկաների գաղափարը գյուղմթերքի, որը շատ չնչի ծախսերով կարելի էր անել, խոսքը գնում էր մի 200,000 դոլարի մասին,
որ մենք ընդհանրապես Երևանի փողոցներում առևտուր չունենանք։ Այսինքն այդ Բուդապեշտի տարբերակն ենք վերցրել, որ այդտեղ ոնց որ նո դարպաստեր ենք հա ստեղծում, որտեղ կուտակումը այդտեղից քաղաքից դուրս առևտուր է գնում եւ մնացածը ցիվիլ առևտուր արդեն խան ուրեմն խանութների միջոցով։ Դա չնթովեց։ Երկրորդ առաջարկը մորմազգի ցեցի պայքարն էր, որ այդպես էլ ձախողել են, բայց գումարներ դուրս են գրել։ Կառավարությունը մենք համ խելոք են, որ ֆերոմոնային թակարդերով որոշել են մորմազգի ցեցի դեմ պայքարը։ Ֆերոմոնային թակարդերը դրանք ուղղակի ցեցի առկայության հաշվառման համար են, ոչ թե պայքարի։ Պայքարի համար կան, ուրեմն, ինֆեկցիցիտ պայքարներ, թե շատերը չգիտեն դա ինչ է, դա ասեմ։ Ինֆեկցիցիտները, որը պետք է ճիշտ օգտագործենք, իր ազդո գոդակ, դրանք քիմիական պայքար չեն։ Իհարկե քիմիական պայքարը կա։ Դեսեք ջերմոսերը կարողանում են պայքարել ցեցի դեմ, որտեղ փակ տարածք կամ միջապես ցավոք սրտի կամ չեն ուզում պայքարել, որ այդ ադրբեջանա թուրքական ապրանքը լցվի հայկական շուկա, միգուցե այդ ստրատեգիաներ կա։ Այս վերջերս մեկ ասեց, ոչինչ, դա կփոխարինենք ճանապարհներով տրանզիտ, հա, որ Հայաստան, բա հայ աղջիկ թե ճանապարհների վրա պիտի կանգնեն, հա, ձեր քո մայրը, քույրը, դից եմ հասկանում, եթե ճանապարհը տրասեն, հա, սովորեն, դեր ախ դեր երեխեքին է կանգնացնեք այդ տրասի վրա, էլի թուրքերը կետան կգան, էս դա չի, չի կարելի, չէ, ասես թուրքիան ինքը իր շուկան գիտեք ոնց է պահպանում, տեղերկա որ ասենք թե ուղություններ կան, միջև 43% հարկ ամացնում, չնայած համաշխարհային առևտրի կազմակերպության անդամ է, ասես այդ մարդ իր շուկա պահպանում է, այդ որ ասում են սահմանները բաց են, առաջի կողմը ես եմ, բայց այս սահմաններին է դա պահակ է պետք։ Թե չէ, հայերի, եթե Երևանյան լճից մեկի բերենք, մա դրանց ասպատեցի այդ խաչմերուկում են շատերը, բերենք, դրենք այդ հիմնարկի ղեկավար, չէ է որ։ Լավ, պարոն Բերբերյան, ամփոփելով մեր զրույցը, ամփոփեն գյուղատնտեսական։ Ծանր տարի է սպասում, ասեմ, տեսեք դիզվարելիք, ուրեմն բարարտանյութ և ջրի անհանգիստ վիճակ, հա, ասեմ, որտեղ մեր գյուղացին լավ աշխատող է, լավ քրտինք է թափում, թողեք այդ մարդիկ աշխատեն իրենց ընտանիքը պահեն, ոչ թե ամեն դեպքում իսորի մեկն էլ հայտարարություն արեց, ասում է, վտանգ է սպասվում Ռուսաստանից վիճակը, գյուղ մայրիկի ոչ մի վտանգ էլ չի սպասվում։ Մենք Ուկրաինայից երբեք կախված չենք եղել, եթե ներկայացնենք, որ անասնակեր ենք ներկրել եգիպտացորեն, այդ եգիպտացորեն տեղը գարի կներկրենք, ծորեն կներկրենք, այդ խնդիր չկա։ Ուղղակի ասենք, թե մի քանի օգու բիզնես Ուկրաինայի վրա էր, մենք էլ ձեթա հիմնականում ներկրվել ուկրաինական, այս Ստավրոպոլյան տարածքը կրաստանդարը ամբողջ ձեթի շտեմարանը, ինչ խնդիր ունենք։ Ընդհակառակը Ռուսաստանից վիճակը կբերի նրան, որ գյուղ մթերքի պահանջարկը կշատանա։ Այ եթե մենք մնում ենք կարողանանք այդ պահանջարկի տեմպին, այս տարի դա փող աշխատելու տարի է, եթե կառավարությունը տեղում է, այսինքն հանրապետությունը կարելի հարստացնել, բայց ասի եթե, թե չէ շատ կներես, մեկը էկոնոմիկայից է խոսում, բայց տեղեկել չի, բնակավորած, ինչ ասես, արդեն հոգնել ենք։ Պարոն Բերբերյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենայի որպես մասնագետ գուցե այս անգամ ականջալուր լինեն կառավարության անդամները, Հայաստանի Հանրապետության վարչապետը, ձեր հորդորը, ձեր կոչը որպես գյուղատնտես, որպես մասնագետ, ով լավագույնս է տիրապետում գյուղատնտեսության ներկայիս իրավիճակին։ Առաջին ելքը, որ ամիջապես կարելի հենց այսօր պետք է անել, ընդհանրապես էկոնոմիկայի նախարարությունը հեռացնել գյուղատնտեսությունից, կարծում եմ, որ
արտադրող նախարարությունը ավելի կարևոր է պետության համար, որը վեր հնայ ապահովում, հա, քան ստ ինչ որ ստրատեգիական նախարարությունը, որը որ ծրագրեր է մշակում, հա, երևի տենց եմ հասկանում, հերահարուց, հա, ծրագրեր, դու մշակեն, ես դեմ չեմ այդ նախարարությանը, բայց հերը գյուղից, հա, կոմունիստների վաղ դարձված կար, ասում են, ռուկի պրոչ ատ կուբը, հա, այնպես էլ, առաջինը դա, շատ առաջ, շատ մի քանի օրվա ընթացքում ստեղծել վարչապետինքից մի հանձնաժողով գյուղատնտեսական, որը հետագայում, ուրեմն դրա բազայի վրա կստեղծվի գյուղատնտեսության նախարարությունը. Հանձնաժողովի ֆունկցիաները ասեմ, որ նա շաբաթը մեկ անգամ պետք է հավաքվի, նիստերին պետք է, նիստը պետք է վարի վարչապետը, անպայման ինքը, որ կուրսի լինի գոնե 10 օրը մեկ ինչա կատարում հանրապետությունում, որտեղ ինչ կարիք կա եւ այլն, եւ ամենակարևորը, որ հետագայում այդ հանձնաժողովը պետք է ձեռք բերի կանոնադրություն, ֆունկցիաներ, որը որ այս ջրամբարների հարցում պետք է հետևողական լինի, Սևանի հարցում պետք է հետևողական լինի, թե չէ, այս պաշտոնից անում, մյուս պաշտոնն են դնում. Հա, վերջում կդատվեն, ես էլ գիտեմ դատվելուն, անպայման դատվելուն, բայց ինչքան վնաստալուց հետո, միգուցե ճանապարհին կանգնացնենք դրանց։ Հուսանք պարոն Բերբերյան, ականջալուր կլինեն ձեր որպես մասնագետի հորդորներին և կկարողանան իրավիճակի լուծումը գտնել։ Լուծումը գտնելու համար մի բան է պետք, որը չունեն։ Մասնագետներ։ Դա քիչ է, մասնագետը դա արդեն կրթված խելոք պարտ է, բայց խելոք պարտիկ է պետք, հետ էլ չկա, չէ, կա այն, թողեցին գնացին, շատ հետաքրքիր տենդենս է նկատում, խելոքների Ռուսաստաններ տանում, ամենասածներ միացյալ նահանգներներ տանում, դից գնացին, դե հիմա Ռուսաստանում կարծում եմ, որ վճարովականությունը, հա, քիչ կլինի եւ մեր գյուղացիներից այս տարի գնացել են արդեն, այդ որ ասում են գարնային 70 000 մարդ է գնացել, դրանք հիմնականում մարդագն աշխատողներն են, այնպես որ դա ճիշտ է, ճիշտ ասեմ, բայց եթե այնտեղ սկսեցին վատ վճարել, բնականաբար 100 000 ռուբլի ստացողը այսօր, դա այսօրվա դա 1000 դոլարն արդեն, իսկ այն վաղ մոտ 1500 դոլար էր, այնպես որ եթե քիչ վճարվեց այ բանը, ուրեմն չէր գնա արտագնա աշխատ, այսինքն պետք է դիտարել, այդ կորոնայի տարին էլ եղավ, չէ՞, բավականին յուղացի մնաց եւ ստեղ հող էր մշակում, դա 2 տարի առաջ էր, դրա համար պետք է խթանել ներքին, բայց իհարկե եթե այդ մարդը կարողանա իր տունը ապահովել սննդամթերքով, հագուստով, ասել եմ, կասեմ, յուղը լավ ապրեց, քաղաքները լավ ապրելու, որտեղ քաղաքները ձևավորել են այնտեղ, երբ որ գյուղմթեր կարտադրող ավել ցուկա ունեցել, այդ դե ասում նախտադարյան համայնական հասարակարգի ժամանակաշրջանում, այսինքն այդ գյուղացի շատ կներես մի խոզի բուդա ունեցել, որ կարող է բերեր ուրեմն այդ դարբինի մոտ, հա, իր համար մի գործիք սարքեր, փոխանակել են էլ պրիմիտիվ բանակով, պրիմիտիվ կոմյունիթի, հա, այնպես որ կարծում եմ, որ գյուղը լավ ապրելուց հետո եւ քաղաքաբնակ ազգաբնակությունը լավ կապրի, այսինքն տնտեսությունը կսկսի շնչել, թե չէ ես երբեք դեմ չեմ եղել մյուս ուղղություններին, ասենք թե բարձր տեխնոլոգիաներ, այս վերջերս այդ հիմար բաներ են ասում, խելոք շենքեր, խելոք գոմեր, հա, հետո ինտենսիվ այգիներ, դες բան չկա, կա ինտենսիվ գյուղատնտեսը, խելոք գոմել չկա, մեկը մի բան արա, ես գնացի ղեկավարից ամես խելոք աչքերով դայլա, ասելա խելոք գոմեր կամ ինտելեկտուալ գոմերին, ես հիմա մեկը մի բան մտածում եմ, էլի կամ ինտենսիվ այգիներ, ինտենսիվ գյուղատնտեսն ա լինում, ոչ թե ինտենսիվ այգի, չէ, ինտենսիվ սորտեր կարող ա լինել, բայց ոչ այգի, բայց դրանք էլ անուն են, ասենք թե օրինակ Golden Delicious, Red Delicious այդ խնձորերին, որ մերոնք ասում են Դեմերչյանի սորտեր, դրանք հլը 2000
981 թվին, թե 80 թվին Թարջմանյանը ներկրեց գյուղնախարարը Փարքիրան, Դեմերչյանը էստեղ ոչ մի կապ չուներ, ասեմ, ուղղակի Դեմերչյանը եկավ նայեց, ասեց, «Էս ի՞նչ տավ», ասի, «Դեմերչյանը եկի, Դաշտարակի ճանապարհի վրա էր, ներկրողներից խմում ես էլ էի, հարավստայվեց ենք ներկրում, մի տանկին մեկ ու կես դոլարով», ասեմ. Դրանք, ուրեմն, ռուսերն, ասեմ, կարլիկվի հնձորիններին, ուրեմն լարային, ոնց որ խաղն է, լարային լինում, դարերով պետք է կապվեն, որտեղ բերքը շատ բարձր բերքատու էր, և ուրեմն ճյուղերը կոտրվում էին, իրենք խոշոր բերք էր տալիս. Ժամանակի ընթացքում այդ խնձորինները այլասերվեցին, բերքը փոքրացավ, ծառերը մեծացավ. Դա նորմալ է, որտեղ սելեկցիա էր ստացված, ուրեմն հիբրիդներ էին, բնականաբար կլոներ էլի, բայց դա գենային ինժեներները չեն հանգարճում, որտեղ չխառնեն, դրան նորմալ սելեկցիա էր ստացված տկիներ էին. Շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Բերբերյան, այս չափ հետաքրքիր արդիական զրույցի համար, հուսանք ձեր խորհուրդները տեղ կհասնեն և մենք կարողանանք փրկել գյուղատնտեսության ներկայիս իրավիճակը։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ես եմ ձեզ միշտ։